ՀՌԱԿ-ի նորընտիր ատենապետ Հակոբ Ավետիքյանը դեռ չի կողմնորոշվել, թե ում է ցանկանում 2013 թվականին տեսնել Հայաստանի Հանրապետության նախագահի աթոռում, սակայն այն, որ նա կկանգնի մեծամասնության կողքին, չի թաքցնում։ Մենք միշտ պետականապետ ենք եղել և կաշխատենք այդ գիծը տանել առաջ։ Ատենապետը չի հերքում, որ մայիսի 6-ի ընտրությունների ժամանակ կեղծիկներ են եղել, սակայն հարկ է համարում նշել, որ դրանք նախորդ տարիների համեմատ կատարելագործվել են։ Բոլոր պարագաներում ես չեմ կարծում, որ պատկերը շատ փոփոխված լիներ արդյունքների իմաստով, եթե կատարյալ արդար ընտրություններ տեղի ունենան։ Բոլոր դեպքերում պարոն Ավետիքյանը ընտրական գործընթացներում առաջընթաց է նկատել, օրինակ ՀՀԿ-ն և ԲՀԿ-ն թեև մրցակիցներ էին, սակայն մնացին կորեկտության սահմաններում։ Իրենց ժողովրդի հետ հանդիպումներում և այլապես էլ հանդուրժողական կեցվածքը, քարոզները այդ ուղղությամբ, որևէ մեկի հասցեին ցեղ չշպրտելու իրենց ուրեմն վարվելակերպը, ժողովրդի կողմից գնահատվեց։ ՀՌԱԿ ատենապետը չի հերքում, որ այսօր Հայաստանում բազմաթիվ խնդիրներ կան, սակայն ուշագրավ է համարում այն հանգամանքը, որ նույն խնդիրներին սփյուռքն ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիները տարբեր հայացքներով են նայում։ Միշտ ցաղ գոյություն ունի այս խնդիրը, որովհետև մենք մեր վրա, մեր մաշկի վրա զգում ենք շատ տարբեր, սփյուռքահայերը ավելի ընդհանրական մոտեցում ունեն հարցերին։ Ռուզաննա Ոսկանյան, Սևակ Մեսրոպյան, ԱԻՊՎ։